Հայկական շախմատի առաջատար աշխարհի գործող գավաթակիր Լևոն Արոնյանը նոյեմբերի 9-ից 14-ին մասնակցում էր Կալկաթայում ընթացող Tata Steel Արագ շախմատի մրցաշարին։ Հայոց մարդասիրական ճեմարանի կառավարիչ Տեր Մովսես Աբեղասարգսյանի հրավերով նա այցելել է ճեմարան և հանդիպեց աշակերտների հետ։ Ճեմարանի թմբկահարների խումբը հաղթական թմբուկների համազարկով դիմավորեց Լևոն Արոնյանին։ Մյուսները թանկագին հյուրին սպասում էին հանդիսությունների դահլիճում։ Շախմատային սեղանների շուրջ տարբեր դասարանների աշակերտներ պատրաստվում էին իրենց ունակությունները ցույց տալ աշխարհի գործող գավաթակրին, սակայն Արոնյանն առաջարկեց խաղալու փոխարեն հարցեր ուղղել իրեն։ Ինչ է ձեզ համար շախմատը, 8-րդ դասարանցի Արայիկի հարցին շախմատիստը անկեղծորեն պատասխանում է, որ փոքր ժամանակ իր սիրելի խաղն էր, իսկ պատանեկան տարիքում անգամ եղել են պահեր, երբ հիասթափվել է, քանի որ պարտությունները շատ ծանր էր տանում։ Ավելի հասուն տարիքում հասկացել է, որ դա իր կյանքի ճանապարհն է և անդուլ աշխատանքով պետք է հասնի հաջողությունների։ Կարծում եմ, որ ամեն մարդը ծնվում է իր պատակի համար։ Ես իմ պատակը տեսնում եմ ծառայելու իմ երկրին, իմ ազգին, իմ քաղաքին։ Ոգևորվելով Լևոն Արոնյանի անմիջականությունից, ներկաներն իրենց հուզող հարցերն ուղեցին գրոսմայստերին և ստացան սպառիչ պատասխաններ։ Ճեմարանում շրջելուց հետո Արոնյանը նշեց, որ թեև գիտեր Կալկաթայում կա հայկական ճեմարան, բայց երբեք չէր մտածել, որ ամեն ինչ այսքան բարեկարգ է ու կանոնակարգված, որ ցանկացած պայման ստեղծված է երեխաների բարեկեցության համար։ Հիշեցնենք, որ աշխարհի գործող գավաթակիրն ավարտեց ելույթները Կալկաթայի Tata Steel մրցաշարի Արագ շախմատում և 18 հնարավորից հավաքելով 12 միավոր վերջնական հաշվարկում գրավեց 3-րդ տեղը։ Լիանա Չիչակյան, Եկեղեցական Կյանք։